Հենց այստեղ էլ պահվում են քվեաթերթիկները, հանձնաժողովի քարտուղարը ըստ անհրաժեշտության բացում է չհրկիզվող պահարանն ու հանում բյուլետենների 100 հատանոց կապը։ 10:08 տեղամասում այսօր երկրորդ անգամ են այս պահարանը բացում։ Հանձնաժողովի քարտուղարի խոսքով քաղաքացիները ակտիվ մասնակցում են քվեարկությանը, արդեն 200 քվեաթերթիկ կատուփում։ Գլավան է մեր կյանքը ավելի։ Հնարավորություն է ստեղծում, որ մի դուռ բացվի։ Վաղ առավոտից ԱՊՀ դիտորդը հերթով անցնում է քվեատեղամասերով, 10:08-ը 10-րդն է։ Ամեն ինչ սահմանված կարգով է, օրենքով ու հանդարտ։ Տաջիկ դիտորդը օրենքի խախտում չի նկատել։ Հետևել ենք տեղամասերի բացման պատրաստությանը, քվեաթերթիկների դուրսբերմանը։ Արդեն 10 տեղամասում եմ եղել ու բոլոր տեղերում իրավիճակը վերահսկելի է։ Խիստ պահպանվում է օրենքի պահանջը, քաղաքացիները քվեարկում են և անձնագրերով և ID քարտերով։ Զրուցել ենք թե դիտորդների և թե քվեարկողների հետ, դժգոհություններ չկան։ Հանձնաժողովի անդամները իրար անցան, միջանցքն ազատում են գործադրի ղեկավարի համար։ Հենց այս տարածքում էլ քվեարկում է վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Ես կարծում եմ, կամ մեծ պոտենցիալ, ռեսուրս, հնարավորություն այսօր այս լարված իրավիճակում եւ աշխարհում եւ տարածաշրջանում ուղղակի օգտվենք առիթից եւ փորձենք առաջի խնդիրը, որ կառավարությունը արժեվ տեսնում է, որ պետք է ուժերը համատեղ եւ գնա առաջ, դա տնտեսության զարգացումն է։ Եվ ես ամեն ինչ անել եմ մեր թիմով, մեր կառավարության միասին, որպեսզի իրոք տնտեսությունը զարգացնեմ։ Հովիկ Աբրահամյանն ասաց, որ ընդրախախտումների վերաբերյալ ահազանգեր չի ստացել ու ակնկալում է արդար քվեարկություն։ Այն ու ոչ կորոշի ժողովուրդը ինքը քվեարկել է հանուն ապագայի ու ժողովրդին։ Այդա Կարապետյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։